Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ կառավարության գործընկերները, ազգային ժողովի գործընկերները եւս ընդունել են, որ տնտեսության այս ճյուղը կառուցապատումը հանդիսանում է լոկոմոտիվ, այն ռազմավարական եւ անվտանգային բնույթի տնտեսական ճյուղը, հաշվի առնելով տնտեսության այս ճյուղի դերը հարկաբյուջետային համակարգում, ՀՆԱ-ում, այս ճյուղի եւ այս ճյուղի հետ փոխկապակցված տնտեսության մյուս բոլոր ճյուղերի ընդհանուր հարկային մուտքերը պետական բյուջե։ Պարոն Գրիգորյան, ներողություն, հիմա այս քննարկումը Շարունակենք, տեսեք, Երևան համայնքի ավականու կողմից ընդունված հիշատակող որոշումների մասով մենք մեր բողոքները, անհանգստությունները, մտահոգությունները ներկայացրել ենք։ Շատ կարևոր եմ համարում ընդգծել, որ մենք որպես մասնագիտական հանրույթ, որպես կառուցապատողներին միավորող ինստիտուցիոնալ կառույց, բարձրաձայնենք այն մտահոգությունները, այն վերահաս վտանգները, որոնք մենք պատկերացնում ենք, որ իրականություն կդառնան։ Մենք մշտապես կանխազգուշացնում ենք պետությանը, զգուշացնում ենք ապագա հնարավոր վտանգների մասին, մշտապես բարձրաձայնում ենք խաղի կեսից կանոնների փոփոխության անթույլատրելիության մասին։ Պատկերացնում եք մի հետևյալ դիպուկ օրինակը. Անձը նստում է ինքնաթիռ, ձեռքի բերում ինքնաթիռի տոմս $200 և չվերթի կեսից տեղեկանում է, որ ինքնաթիռի տոմսը արժե արդեն $50,000։ Եվ որպեսզի կարողանա հավուրց պատշաճի վայրեր կատարել, ստիպված պետք է այդ $50,000 վճարի։ Եվ սա ցնցում է, ստրես է կառուցապատման համար, կառուցապատողների համար։ Բայց այդ ինքնաթիռը միևնույն է վայրեր կատարելու, չէ՞, մեկ ուղևորի համար դժվար որոշան չկատարել վայրեր։ Տեսեք, ինքնաթիռը վայրեր կատարելու է, սակայն մեր կանխատեսումներով բացառված չէ, որ լինեն որոշակի տուժած վայրեր կատարող ուղևորներ։ Դա նշանակում է, որ բացառված չի, որ լինեն տնտեսական ցնցումներով կառուցապատման ծրագիր այս տուրքերի, վճարների, բեռի, լույսի ներքո։ Չմոռանանք, որ այսօր դուրս է գալիս եկամտային հարկի հետ վերադարձի ծրագիրը։ Այս ծրագիրը հանդիսանում է լոկոմոտիվ քաղաքաշնական ծրագրերի համար։ Եվ եթե չլինի այս ծրագիրը, ապա անհրաժեշտ է փոխանուղ այլ գործիքներ, ինչպես նշեցինք խորհրդակցության ժամանակ, ռենովացիայի ծրագրերի մասին է այդ թվում խոսքը գնում։ Եվ սրանք ռենովացիան ենթադրում է հնամաշ բնակարանային ֆոնդի թարմացում մասնավոր կառուցապատողների ներդրումների հաշվին։ Քանդում եք վթարային շենքերը, բազմաթիվ տարբերակներ կան, իդեաներ, որոնք ներկայացրել են կառավարության ու ազգային ժողովի գործընկեր։ Նույնիսկ անդրադառնանք այսօրվա օրակարգին։ Եթե դեմ չեք, ես հարցս են չեսնեմ, հա։ Օրենքները գործում են արդեն, դուք փորձում եք դրանք փոխել, երեք նոր պետք է մտնեն։ Այո, ուժի մեջ են մտել 2024 թվականի հունվարի 1-ից, արդենից գործում են հիշատակվող ավականու որոշումները, որով սահմանվում են տեղական վճարներ, տեղական տուրքեր քաղաքաշինական թույլտվությունների եւ գործընթացների համար։ Մեր կողմից կատարվել են հիմնավորված հաշվարկներ, որոնք այսօր եւս ներկայացել ենք ազգային ժողովի գործընկերներին բոլոր ներկաներին։ Առ այն, որ ըստ գործող իրավակարգավորումների ստացվում է այնպես, որ չկա համահարթեցում եւ կենտրոն եւ կենտրոնական գոտիներում կառուցապատում զբաղվել այսօր տնտեսապես ավելի ձեռնտու է հաշվի առնելով շահութաբերությունը, քան ծայրամասային գոտիներում, որտեղ շահութաբերությունը քիչ է, քանի որ Թուրքի կշիռը շահույթում ավելի շատ գումար է կազմում ծայրամասում, քանի որ այնտեղ գործուն են էկոնոմ բնակահանաշինության հետ, քան կենտրոն վարչական շրջանում։ Եվ հիմնավորված հաշվարկներ ունենք, որ առաջին գոտում կազմում է 2.6% միայն տեղական Թուրքի, միայն տեղական Թուրքը, շինարարության թույլտվության Թուրքը շահույթում 2.6% շահույթի մեջ։ Այնինչ, օրինակ 8-րդ գոտում կամ 9-րդ գոտում կազմում է 25-26%։ Սա 10 անգամ տարբերվում է իրարից։ Սա արդարացի չի։ Եվ կառուցապատում ավելի բարձր է։ Այո, որովհետև 8-րդ գոտում վաճառվում է 1 քառակուսի մետր ընդամենը $1,000 կամ $1,100, դրան համարժեք դրամով, այնինչ առաջին գոտում կենտրոն վարչական վճարում $4,000-$5,000 համարժեք դրամով։ Բանավորեն հակառակը չպետք է լիներ։ Համաձայնությունը, այո, պետք է հակառակը։ Դրան թանկ է։ Եվ դա բխում է նաև պետության Երևան համայնքի որդեգրած քաղաքականությունից հնարավորինս ապակենտրոնացնել կենտրոնական հատվածներում կառուցապատման ծրագրերը քիչ լինեն եւ Երևանի ծայրամասային գոտիները, որտեղ նոսր է կառուցապատումը, լինի հնարավորինս ակտիվ եւ ապահովի մաչելի բնակահանաշինությունը։ Դա չեմ կարող ասել, դա ճիշտ կլինի հարցը Երևան համայնքի ավականուն հղել, բայց մենք կատարենք հաշվարկներ։ Մեր պատկերացումը միգուցե հաշվարկների հիմքում հիմնավորումները ճիշտ չեն հաշվարկել, ժամանակը քիչ է եղել այդ հիմնավորումները ավելի խորքային վերլուծությունները իրականացնելու համար, չեմ կարող ասել, բայց մենք որպես մասնագիտացված կառույց ներգրավել ենք համապատասխան ֆինանսական ոլորտի մասնագետների, շուկայի վերլուծաբանների եւ կատարել ենք լայնածավալ ուսումնասիրություններ։ Այս թվերը, որոնք այսօր հնչեցվում էին, դրանցից եւ որևէ մեկը հանիրավի թվեր չէին, դրանք փաստաթղթավորված, ապացուցված թվեր են եւ կարող ենք ցանկացած
Տեսեք, մեր ասոցիացիան ունի 50 կառուցապատող անդամ եւ 50 կառուցապատող անդամներից գրեթե մեկը չկա, որ այս փոփոխությունների լույսի ներքո շահած դուրս կա։ Բոլորի մոտ ստրես է առաջացել։ Պարոն Գրիգորյան, մի քանի հարց ձևակերպեմ, խնդրում եմ հակես եւ հանգամանալիս քես եւ հանգամանալիս պատասխանալ դրանց։ Նախ ես քննարկումը ձեզ համար օգտակար է թե չէ եւ ուշագրավել, որ անդիմություններ նախաձեռնել Հայաստան Դաշինքի պատգամավորը, իշխանությունն էլ դեմ չի եղել, ընդհանուր առմամբ որևէ հայտարարի եկեք թե չէ։ Ես քաղաքապետի տեղակալի խոսքից հասկացա, որ ավելի համապարփակ քննարկման կարիք կա, բայց որևէ լուծում չգիտեմ, ստացակ կտրվի թե ոչ։ Երկրորդը ձեր նշ մի քանի կետը, հա, ԱՊԶ-ի հետ, այսինքն ճարտարապետա հատակագծային առաջադրանքի գումարն է հետագայում ավելանում, դրա մասով կարծես թե այդքան խնդիր չունեք, բայց շինթույլտվության նախագծանախահաշվային այդ տուրքերի մասով զգալի ավելացում կա։ Այս մասով դուք պնդելու եք միջև, որ վնաս է հասցվում բոլորին եւ փոխեք։ Առաջին հարցին անդրադառնամ, այսօրվա հանդիպումը, այո, լավ հանդիպում էր, ինչու լավ հանդիպում, որովհետև հնարավորություն ձեռնվեց մտքերի փոխանակում իրականացնել, եւ շնորհակալություն ազգային ժողովի գործընկերներին, որ հնարավորություն ձեռնեցին բողոքի ձայնը, անհանգստությունները եւ ապագա արկախված վտանգները, մարտահրավերները եւս մեկ անգամ այս հարթակից բարձրացնելու համար։ Տեսեք, ցանկացած հանդիպում առհասարակ լավ հարթակ է, որ հնարավորություն են ձեռնում բարձրաձայնելու այն, ինչը որ հետագայում միգուցե տեղի ունենա։ Մենք որպես մասնագիտացված հանրույթ այսօր բարձրաձայնում ենք երևույթներ, որ մեր կանխատեսմամբ ապագայում տեղի են ունենալու, եւ երբ որ ապագայում տեղի ունենան համապատասխան երևույթները, առնվազն մենք դրա մասին տեղեկացած եւ նախազգուշացած կլինենք, թե կառավարության թե ազգային ժողովի գործընկերներին։ Համապատասխան գրությունները էլ չեմ ասում, որ հարցը խնդրեմ նշեք կոնկրետ կետերով, որ Թուրքիա ավելացմանը արմատապես դեմ, որ պետք է անպայման փոխվի։ Խոսում ենք ճարտարապետա հատակագծային առաջադրանքի, նույն ինքը ՉՀ-ի մասին, ԱՊԶ-ի կոչվող փաստաթղթի մասին, դրա համար սահմանվելի տեղական վճար։ Այնինչ նույն կառավարության 596-ն որոշման մեջ սահմանված է, որ դա լինելու է անվճար։ Այստեղ հարցն է անում չէ, որ իրավական ակտն է ավելի բարձր կամ որը ավելի ցածր, զուտ արձանագրում ենք։ Կառավարության որոշման անվճար է, ավականո որոշման հետակալի վիճարկել դատա։ Մեկ հարց, երկրորդը, որը բարձրաձայնենք մեր մտահոգությունը Երևան համայնքի ավականոն, երկրորդ հարցը, որը որ վերաբերում է տեղական տուրքերին արդեն, շինարարության թույլտվության, տեղական տուրքին տրամադրման, շինարարության թույլտվության հնարավոր երկարաձգման տեղական տուրքին։ Այլ չենք խոսում նույն միջանկյալ համաձայնեցման վճարի մասին, որը այս տարվա համար սահմանվել է արտոնություն։ Այս բոլոր տուրքեր եւ վճարները հանրագումարային առումով մենք կատարել ենք հստակ հաշվարկներ եւ կա գոտի, իհարկե սա ոչ բոլոր գոտիներին է վերաբերում, որտեղ շահութաբերության մեջ կազմում է 105.1%, պատկերացնում եք 105.1% շահութաբերության մեջ, ստացվում է, որ դա խոսքը օրինակ 10-րդ կամ 9-րդ գոտիներին, ծայրամասային գոտիներին։ Շահութաբերության 105.1%-ը պետք է վճարեք պետության։ Այո, դա չի մնալու տակը։ Դե բնականաբար գալիս է արդեն հռետորական հարցադրում, որ կառուցապատողը արդյոք կշարունակի իրականացնել կառուցապատում, թե ոչ։ Եվ մեր կանխատեսումը այն է, որ եթե Թուրքիայի վճարները դեն այսչափ բարձր, պետության կողմից հոգացություն չցուցաբերվի տնտեսության համար լոկոմոտիվ հանդիսացող այս ճյուղի նկատմամբ, ապա այլևս կառուցապատման տեմպերը էականորեն ընկնելու են դրանից բխող բոլոր հետևանքներով հանդերձ։ Մի բան էլ ճշտեմ, այդ հետևանքները նաև մենք քաղաքացիներս ենք մեր մաշկի վրա զգալու, ունեք հաշվարկ, թե 1 քառակուսի մետրը որքան կավելանա եւ քաղաքացու վրա բեռը ինչքան կն։ Տեսեք, նման հաշվարկ այս պահին կդժվարանամ ասել, սակայն դուք իրավացիորեն ճիշտ նշեցիք, դրա տնտեսական հետևանքները բեռը զգալու ենք բոլորս, սկսած բանկերից, վերջացած գյուղատնտեսությունով։ Դրա հետևանքները առավել պատկերավոր օրինակով զգալու է անգամ փողոցում արված այգ վաճառող տատիկը։ Պարոն Գրիգորյան, գիտենք ռուս-ուկրաինական այսպես է, որ Հայաստան սկսել է հոսքից, նաև կառուցապատողների մոտ այսպես խնդիր առաջացավ, որ շենքեր կկառուցեն եւ այլն, փող դնեն այդ բիզնեսի մեջ։ Հիմա նաև մասնագետներն ասում են, տնտեսագետները եւ տվյալները ասում են, որ արդեն բնակարան այսպես արխովաճառքը ընկել է տեմպերը 30%-ով։ Սա ինչպես կարող է, ինչպես է անդրադառնում կառուցապատողների վրա։ Իրենք օրինակ շենքը որ կառուցում են արդեն ամբողջությամբ վաճառված է, թե հետո պետք է վաճառեն, եւ արդեն այս անկումը ինչպես դուք եք ասում, հերթական ստրեսը կարող է լինել։ Տեսեք, ցանկացած քաղաքաշինական ծրագիր, երբ որ կառուցապատողին տրամադրում է շինարարության թույլտվություն եւ այն ստանում է կադաստրի կոմիտեում պետական գրանցում, բացվում է վաճառքի գործընթացը, կառուցվող շենքից անշարժ պիտի գնալու իրավունքի առ վաճառքի իրավապայմանագրային հարաբերության մասին է խոսքը գնում։
Եվ մեր կողմից կատարված ուսումնասիրություններով մինչև 2023 թվականի տարեվերջ նորմալ տեմպերով նախկին սկսված քաղաքաշինական ծրագրերը ունեցել են ընթացք, սակայն 2023 թվականի երկրորդ կեսից սկսված նոր մեկնարկող քաղաքաշինական ծրագրերի առումով է եղել որոշակի տեմպերի նվազում, իսկ արդեն 2024 թվականի հունվարի 1-ից հետո մեր կատարած ուսումնասիրություններով էականորեն իջել է նոր սկսվող քաղաքաշինական ծրագրերի ապագա ծրագրերի իրականացնելու ցանկությունը բիզնես միջավայրում, եւ բիզնես միջավայրը պարզապես նոր քաղաքաշինական ծրագրեր տասնապատիկ անգամներ ավելի քիչ է նախաձեռնելու, քան մինչև այս փուլները նախաձեռնում։ Իսկ պարոն Գրիգորյան, ի վերջո դուք որևէ հույս տեսնում եք, որ նույն քաղաքապետի տեղակալի խոսքից, որ ինչ-որ բան ձեզ ընթարաշ կգնան, կփոխեն որոշ հարցեր։ Մենք մշտապես բաց ենք թե քաղաքային իշխանությունների, եւ թե կառավարության, ու թե ազգային ժողովի, թե բոլոր մյուս գործընկերների հետ։ Եվ լիահույս ենք, որ այո, ընթարաշ կգնան, որովհետեւ մենք բոլորս էլ հայ ենք, մենք բոլորս էլ բնակվում ենք այս քաղաքում, Երևանում, Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է, եւ վստահ ենք, որ թե կառավարության, թե ազգային ժողովի, եւ թե քաղաքային իշխանությունների բոլորի նպատակը միայն մեկն է՝ ավելի բարեկարգ, ավելի լավ պակենսապահովման պայմաններով քաղաքային եւ պետական տնտեսություն ունենալն է։ Սակայն մոտեցումների մեջ է ընդհանրը տարբերությունը կայանում։ Եվ լիահույս ենք, մեծ հույս ունենք, որ այդ մոտեցումներում կկարողանանք մեկտեղվել, եւ մոտեցումները մեկտեղելու արդյունքում կկարողանանք ինչ-որ կոնսենսուսային լուծում։ Ձեր հիմնական խնդիրը գոնե որն է, որ այդ 26%-ը իջեցնեմ, եկել այդ գոտիավորման այդ խնդիրը լուծել։ Ամենից հիմնական խնդիրը վերաբերում է, որ գործընթացները լինեն արդարացիության սկզբունքով, այսինքն տեղի ունենա համահարթեցում։ Ինչ խոսք, մենք միշտապես ընդունել ենք, որ դեմ չենք որոշակի վճար կամ որոշակի տեղական տուրք վճարել, բայց ցանկացած վճար եւ ցանկացած տուրք պետք է լինի հիմնավորված, պետք է դրա հիմքում ընկած լինի ինքնարժեքը դրա, որովհետեւ նույն տուրքերի կամ վճարների մասին օրենքով սահմանված է ծառայություն, ծառայության ինքնարժեք տրամաբանությունը։ Եվ մենք մշտապես կողմ ենք եղել ցանկացած տեսակի տուրքի կամ վճարի, եթե համայնքը նման որոշում կկայացնի, սակայն դա պետք է լինի արդարացի, դա պետք է լինի իրատեսական թվեր, այլ ոչ թե ներկայիս բարձրդրի քաչապերը, որը վանում է ոտ բազմաթիվ ներդրողների, եւ վճարումները լինեն տարաժամկետված փուլային կարգով։ Մի վերջին հարց, խնդիրը հիմնականում, որովհետեւ մարդիկ սկզբից այդ գումարը վճարելու համար ստիպված են լինում շատ հաճախ վարկային միջոցներ ներգրավել, իսկ օրինակ տեսեք, նույն հարկերը մարդիկ վճարում են ամենից վերջում կառուցապատողներ, երբ որ կառուցապատման ծրագիրը մոտենում է ավարտին, ստանում են ավարտական ակտը, գնորդների հետ կնքում են սեփականության իրավունքի փոխանցման ակտերը, ամենից վերջում են հարկերը գեներացում եւ վճարում։ Հիմա վաճարքը ընկել է, հիմա վաճարքը ընկել է, տեմպերը այո ներկայացնում 25-30% չէ, ոնց որ թե հստակ թիվ չդժվանում ասել, դա ավելի հստակ կարող կադրստի կոմիտեն ասել, բայց առնվազն էականորեն ընկել է, դա փաստ։ Իսկ այս ցանկացումից հետո դա խոսում ենք 2024 թվականի հունվարի 1-ից կամ 2023-ի դեկտեմբեր, նոյեմբեր աշնանից։ Մի բան ճշտեմ, այս հունվարի 1-ից այս փոփոխությունները, որ ուժի մեջ են մտել, турքերը ավելացել են։ Ձեր մոտ ցանկություն առաջացել է ավելացնել նաև քառոքսիմետրի արժեքը, թե արդեն պայմանագրի ինչպես կնքել են։ Ուները չեն կարող ֆիզիկապես այն պայմանագրերով, որտեղ որ արդեն կնքել են, իրավապայմանագրային հարաբերություններում ֆիքսված է գումարը։ Իսկ նոր սկսվող քաղաքաշինական ծրագրերի մասով կատարում է շուկայի ուսումնասիրություն, շուկայի վերլուծություն, եւ կառուցապատողները քաջ գիտակցում են, որ չեն կարող էական մեծ գներ ավելացնել, քանի որ պահանջարկին հարաբերակցությունը չի բավականացնի, որպեսզի իրենց պատկերացած գնով վաճարկ իրականացնեն։ Եվ սա եւս լինելու է խնդիր, որ չեն կարողանալու կառուցապատողները գին բարձրացնել, որովհետեւ շուկայում այդ թանկ գնով պահանջարկ չի լինելու, ու տուրքերի ու վճարների բերի լույսի ներքո չեն էլ կարողանալու քաղաքաշինական ծրագիր իրականացնել։ Արդյունքում քաղաքաշինական ծրագիր չի իրականացվելու, համապատասխան հարկերը պետական բյուջե չեն վճարվելու, կառուցապատողից հետ փոխկապակցված կապալառուները, շինանյութի վաճառքով զբաղվող ընկերությունները, այդ թվում երկաթ, ամրան, բետոն, ավազ, խիճ եւ մյուս ոլորտի տնտեսության բոլոր ոլորտները բանկերից սկսած, գյուղատնտեսությունով վերջացած, իրենց վրա զգալու են քաղաքաշինական ծրագրերի չիրականացման կամ տեմպերի անկման հետևանքները։ Պարոն Գրիգորյան, այս հարցը մինչեւ այս օրենքի կարգերի ընդունումը չի քննարկվել կառուցապատողի հետ։ Ես ինչպես հաստատա Հովանեսյան ասաց, որ քննարկել։ Տեսեք, քննարկելը այս տարի, տեսեք, քննարկումը եղել է այս տարի, արդեն ընդունված իրավական ակտերի բարելավումների համատեքստում, եւ շնորհակալ ենք Երևան համայնքին, ինչ խոսք 2 կամ 3 փոփոխություն տեղի ունեցան, մասնավորապես ճարտարապետաշինարական նախագծերի համաձայնեցման, միջանկյալ համաձայնեցման վճարը 24 թվականի համար սահմանվեց արտոնություն 0 դրույքաչափ, շինարարության նախկինում սկսված քաղաքաշինական ծ
ծրագրերի շինարարության թույլտվությունների հնարավոր երկարաձգումները, եթե անձինք հայտարկեն այս տարվա համար սահմանվեց 90% արտոնություն։ Սա ինչ խոսք, ողջունելի է, շնորհակալ ենք Երևան համայնքին։